ինչ իրենց տալիս ենք, ինչ որ այդ թրսի ուժը, հոսանքը տալիս է ժողովրդին, ժողովուրդը այդ է լսում։ Երբեք մի այ բան եք ժողովրդին, եթե կարելի է։ Եվ մեր նման այստեղ մենք նստած 4 հոգին, որ խոսում ենք, ես գիտեմ, որ մենք 4-ը սա հոսանքի դեմ պայքարում ենք, բայց դժվար է, չէ՞, այդ հոսանքին դեմը պայքարելը այդ չափ թուրսից։ Ուրեմն ով է մեղավորը, մեղավորը ուրեմն նորեն գկա Միդյան, որը թույլ գտա որ Թրամի համար, եւ որովհետեւ աժան Թրամ շինելու համար այսպեսի անարժեք երկեր, անարժեք արվես, արվեսը չկարելի է սերան, ամոթ է այդ բառով կախորձել, եւ որնամա ես նորեն դադաբարդեմ գներեք, բայց հայրենիքի հայ գարավարությունը, որով գարավարություն ինքը ունի ուժ, որ գնասե որ այս արքիլվածը, այս բետկե եւ այլն ջամփամը, ճիշտ ջամփամը, եւ այդ ջամփան չունինք։ Եվ պետք է դա հայրենիքից ելնա, որպեսի սպյուրքը կարողանա նայել եւ շարնագել այդ բանը, որով ես ունեմ նույն պրոբլեմը Լիբանանի մեջ, ես ունեմ նույն պրոբլեմը Ֆրանսիայի մեջ, երբ որ հայ երդասարտները գերքեն աղաղաղված երկեր, աղաղաղված մելոդիներ, որը ինձ չի մանկանիր։ Ես գներեք, ես ունիմ հայը, ունիմ իմ երկը, եւ դա պետք է շատ մեծ մասշտաբով պրոպագանդա լա, որ մենք ունիք մերը, բեք չի գնալու երթալու ուրիշների մոտ եւ ուրիշներին առնել երկեր եւ վրան հայկական բարեր տնել, կամ ինչպես որ պարոն Մանսուրյանը ասեց, առնել հայկական երկ յետևը դնել ռապի, ասենք ռիթներ, եւ եղավ հայկական, դա չեղավ հայկական, դա եղավ ուրիշինը, դա եղավ ահ գներեք իմ խոսքից, որով ես այսպես կխոսեմ, ճիշտ է կխոսեմ։ Լավ, Արգենի մայստրո, այսպեսով որն են, որոնք են կոմիտասի դասերը, մենք գալիս ենք մեր եզրահանգման փուլին։ Գիտեք, կոմիտասը մեկ արտահայտություն վերեց, եւ ամբողջ կյանքը այդ իր արտահայտությունը ծրագրավորելու եւ իրականացնելու նվիրեց։ Հայ ունի սեփական երաշխիքը, այս է։ Մենք ուրեմն հայոց լեզու, հայ երաժշտություն, հայ ճարտարապետություն, սրանք երաշխան տեսակետից շատ մոտ իրար երևույթներ են, եւ հրիսմի վանք, կոմիտասի խմբերք, Չարենցյան բանասատություն, կամ որևէ բանասատություն հայ դասական, սրանք նույնականության մեջ են, եւ այստեղ է պետք ապրել, այս ամբողջի ամբողջականության մեջ է պետք ապրել, որպեսզի նույնքան քեզ համար կենթանի լինի կոմիտասը։ Եթե այս ամբողջականությունը չունես եւ կոմիտասին փորձում ես նորից իր կենսագրության տվյալներով գնահատել 15 թվով, կամ իր տաճկերեն խոսելու տարիներով եւ այլն եւ այլնով, դու ուրիշ գործով ես զբաղված, ճիշտ ասեմ։ Ես կարծում եմ, որ իհարկե մենք ոչ պարտադրված, շատ աննկատ, շատ նրբանկատ քաղաքականություն պետք է կիրառել մեր բոլոր երաշտական օջախներում կոմիտասի ուղղությամբ։ Դրա փոխարեն առ այսօր կոմիտասի այգի, կոմիտասի փողոց, կոմիտաս քարիա, կոմիտաս պուրակ եւ այլն եւ այլն, բայց գիտեք, փողոց, այո, բայց այս ամբողջը եկել է ասելու, որ մեր պարտքը կատարել ենք եւ հանգիստ ենք այլևս։ Իրականում պետք է այս նրբանկատորեն քաղաքականություն իրականացվի կոմիտաս մեջտեղ հանելու։ Սա կարևոր ծրագիր է, ես կարծում եմ, որ պետականության աջակցությանը կարիք ունեցող մի ծրագիր է, առանց հարկադրանքի, առանց պարտադրանքի, առանց ցուցադրական ժեստերի մանավանդ, ուրեմն շատ խոհեմապար եւ ներդաշնակ մի տեսակ մարդ ի վերջո պահանջ ունի դրա, այդ պահանջը ունի։ Եվ ասեմ հետաքրքիր մի բան եւս, այս ճանապարհով, կոմիտասի ճանապարհով մենք շատ ավելի ուղիղ գծով գալիս ենք դեպի 20-րդ դարի, նաև 21-րդ դարի համաշխարհային երաշտական այսօրվա իրականությունը։ Ավելի քան մնացած բոլոր կոմպոզիտորների գործերը, եթե նկատի ունենանք, շատ ավելի ուղիղ է մեր ճանապարհը կոմիտասի օգնությամբ։ Նա շատ ավելի մոդեռն է, շատ ավելի ավանգարդ է։ Շատ ուզած հայ ավանգարդը։ Մայստրո, շատ
Շատ շնորհակալ ենք մենք ձեզանից այսօր։ Սիրով։ Ձեր մասնակցության համար այս քննարկմանը։ Եվ մի բան էլ նշեմ, դուք հոյակապ տեսք ունեք այսօր։ Այդ կոկիկ ամերիկյան։ Այո, մի բան էլ ասեմ, ես փոքրիկ մի նկատողություն, ես այս մասին ուզում եմ հոտված գրել, բայց ավել լավ է այսպես ասեմ։ Երբ շատ սիրելի իմ վեմ ռադիոկայանը, իմ գիշերային ընկերնե դա, միշտ լսում եմ, երբ ասում է ժողովրդական երկրորդ կոմիտասի մշակմամբ, ես վատ եմ զգում ինձ, կոմիտասը իր աշխարհն է դա, ինքն է դա, դա նույնն է, թե ասես Շեքսպիր, որը մշակել է իրենից եղած Ռոմեո ու Ջուլիետան կամ այս պատմությունները, ախր դրանք մշակում չեն այլևս, հետո ինչ որ ինքը իր անվան կողքին կոմիտասը չի դերել կոմպոզիտորը, գրել է հավաքեց և ներդաշնակեց, ձայնագրեց և ներդաշնակեց, այո այդպես է, բայց ինքը կոմպոզիտոր է և ինքը հեղինակն է այդ բաների։ Բախի խորալներից շատ շատերը մինչև բախը եղել են, բայց հիմա մենք դրա անով են կոչում։ Նույնպես Մոցարտի մեծ թվով գործեր կան, որոնց մեղեդիները ուրիշներինն են, դրանք այսօր Մոցարտի անունով են կոչում։ Կոմիտասը պետք չէ ամեն անգամ մատնացույց անել, որ սա ժողովրդական է և ինքը մշակել է։ Լավ չի սա, լավ չի, չհասկանալն է նորից։ Այո, մայստուր, այն ինչ ասեցիք, բայց գրեք նաև։ Գրելու մտադրությունից մի հրաժարվեք, գրեք անպայման։ Եվ հիմա խոսքը տալով Մոսկվային, Արգելի պրոֆեսոր, մենք արդեն կոմիտասի դասերին ենք անցել, դուք ինչ կասեք ձեր կողմից։ Грустные песни только, у него очень много веселых, свободных, хороших песен. Например, Хабарбан. Это веселый, и таких песен, сейчас не на ум не приходит много песен веселых, у него очень много жизнерадостных, хороших песен. Поэтому это не только грустная, трагическая музыка, но и довольно веселая музыка. Это во-первых. Во-вторых, Тигран, мой друг, сказал, что есть квартет Комитаса, есть улица Комитаса, есть еще много вещей имени Комитаса, есть консерватория имени Комитаса, кстати, директором которого несколько лет был Тигран, а я работал у него. И это он, об этом он не сказал. Я просто хочу сказать, что консерватория, которая носит имя Комитаса, должна быть, я сейчас перейду к не очень приятным вещам, должна быть в более пристойном виде, которая она сейчас находится в ужасающем положении. Конечно, руководство консерватории пытается, находит каких-то спонсоров, делают отдельно залы, отдельно какие-то классы, но в целом консерватория нуждается в большой реконструкции. И не только песни Комитаса, но и консерватория Комитаса должна вызывать уважение. Уважение не только потому, что он великий композитор и великий собиратель песен, а потому что он носит, консерватория носит имя Комитаса, и это должно вызывать уважение. В таком виде, каком сегодня консерватория, это не вызывает уважения. Շնորհակալություն, профессор, շնորհակալություն մասնակցության համար. Ես եւ վերադառնալով Երևանյան տաղավար, ես շնորհակալություն եմ հայտնում Լոս Անջելեսին, մեր սիրելի Տիգրան Մանսուրյանին, Հարութ Ֆազլյանին, Լիբանանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի ղեկավարին, Յուրի Հայրապետյանին, Հայաստանի ժողովրդական արտիստ, Մոսկվայի կոնսերվատորիայի պրոֆեսոր, և գալով արդեն Արտուր Շանազարյանին, մայստրոն մի հետաքրքիր միտք արտահայտեց, որտեղ ենք մենք ապրում, ես ուզում եմ ավելացնել, ինչպես ենք մենք ապրում, որտեղ է Կոմիտասը, որտեղ ենք մենք ապրում. Այս միտքը ես հատուկ հղում եմ այն կլկլոցներով սնվողներին, այն թուրքահպատակ երկերով սնվողներին, թող լավ լսեն և իմանան, որ մենք ունենք տասնապատիկ ավելին և ավելի արժեքավորը, քան այն ինչ և հաղթելու է։ Եվ հաղթելու է դա, բայց պիտի ցույց տալ այդ հաղթելու ճանապարհը։ Ես առաջարկում եմ երկու խոսք, եթե ունեք ավելացնելու այս մտքերին, այս վերջին փուլում ընչած, և մի կատարում, որը պիտի մեր մեջ տպավորվի ավելի, քան այս խոսքերը, որ հնչեցին այսօր։ Դե եթե մի թշնամի ժողովուրդ ծրագիր կազմեր մեր երկրի վրա, երևի կազմեր են ծրագիրը, ինչ-որ շատ որոշ հեռուստակայաններով մենք նայում ենք,
որովհետև հնչում են երկեր ուղղակի բառացի թուրքերենից թարգմանած նույնիսկ եւ այդ երկերը գիտեք ում մասին է խոսքը հաստավից մարդիկ երկում են չունենային երկերի դիվերսիա են անում այո արվում է դա բայց դա կանցնի վստահ եմ դա կանցնի եւ ես այդ ծրագիրը կիրագործվի ես արդեն օրինակ իրագործում եմ մարդիկ են եղել օգնել են որ մենք մեր 12 շրջաններում խմբավարներ վարձատրենք որ երեխաներին կոմիտաս սովորեցնեն դա մեծացնելու ենք Եվ ուրախ երկերից խոսվեց, երկեմ մի հատ ուրախ երկոմիտասից։ Էս օհորուր պաթե պահասե, դեհ զնգը զնգը դեհ ճան, սրտի կարծաթե թասե, դեհ զնգը զնգը դեհ ճան, սրտի կմալուլ մի մնա, դեհ զնգը զնգը դեհ ճան, Աշխար մարդու չի մնա, դեհ զնգը զնգը դեհ ճան, ջուրկուք հավերի սարեն, սարնոլոր էլեն, կթափի մարմար քարեն, կատկածոր էլեն, աշուն եկավ թողալեն, դեհ զնգը զնգը դեհ ճան, ծարի թպեր թողալեն, դեհ զնգը զնգը դեհ ճան, Սրտիկ մալուլ մի մնա, դեհ զնգը զնգը դեհ ճան, աշխար մարդու չի մնա, դեհ զնգը զնգը դեհ ճան, հեյ!